ձեր կարծիքով ինչու է առաջացել այս հանրահավաքի անհրաժեշտությունը եւ դուք կոնկրետ ինչ պահանջներ ունեք այստեղ ներկա գտնվելու։ Ես ոչ միայն որպես այդպես մեկ անձ եկել եմ մասնակցելու իմ արցախցիների կոչին հավաքին, այլ արդեն մի քանի շաբաթ է այդ միավորման խմբի կազմում մասնակցում եմ կազմակերպչական աշխատանքներին։ Մենք եկել ենք պահանջելու այդ չորս խնդիր, բարձրաձայնելու, պահանջելու այն չորս խնդիրների մասին, որին կարծում եմ արդեն շատերն են տեղյակ։ Դա մեր հավաքական վերադարձն է հայրենիք, դրանք մեր գերիներն են, դրանք մեր մշակութային ժառանգության պահպանությունն է եւ սոցիալական հարցերը բոլորիս հուզող։ Ձեր կարծիքով այսպիսի ակցիաներով հնարավոր է հասնել նրան, որ այդ խնդիրների վրա ուշադրություն հրավիրվի։ Ճիշտն ասած, սա առաջինը չէ, մենք նախկինում էլի ենք ունեցել հանրահավաք, էլի փորձեր ենք արել, բազմաթիվ նամակներ, դիմումներ ենք գրել եւ միավորման Արցախի ՀԿ-ների կազմում եւ պահեստազորի սպաների, մեզ կամ մերժել են, կամ չլսելու են տվել։ Դրա համար այսօր կարծում եմ ավելի բազմամարդ է լինելու եւ որտեղ ժողովուրդը, ինչպես ասում են, ձայն բազմաց, ձայն Աստծո, եթե չլսեն, ուրեմն այս իշխանությունների հանդեպ այդ բոլոր վերաբերմունքը այն, որ կա ժողովրդի մեջ, ուրեմն պիտի հաստատվի։ Մենք եկել ենք նորից ու կրկին բարձրաձայնելու, հավաստելու եւ այս ամենը բոլորը արում է նրա համար, որ ի վերջո մեր արժանապատիվ վերադարձը ապահովենք։ Մենք պահանջատեր ենք, մենք գնալու ենք մինչև վերջ։